Բարի երեկո Տիկնակ եւ Պարունակ, Կիրակնորիա մեր պատմություններից մի քանիսի մասին նախ համարոտ։ Հայաստանի տնտեսության առաջին ջութակը սերվիս, տնտեսական ցուցանիշները թռչկոտում են ծառայությունների ոլորտի նվագի տակ։ Մենք սիրում ենք պրոգրեսիվ առաջընթաց, այսինքն չդոբել տեղում։ Ինչպես հանրապետության տնտեսությունը դադարեց տեղում դոփել ու նորից երկնի շաճով թռիչքներ գործել։ Տնտեսության աշխուժ թվերի թիկունքում հաջողակ բիզնես պատմություններ։ Բարեպատ գյուղի ամենաերիտասարդ բնակիչը Գուրգեն 84 տարեկան։ Ջահիլի ես եմ վեր մնացել ըստեղ։ Ծերացող գյուղում մեկընդ միշտ լռել է դպրոցական զանգը։ 6 աշակերտեր, 2 ավարտեցին, մնացածներն էլ գնացին։ Ուր է գնում անդպրոց հայկական գյուղը։ Բացառիկ ռեպորտաժ Գեղարքունիքի մարզից։ Նրանք պարկել են վիրահատական սեղանին հանուն գեղեցկության։ Դա վերջին փամփուշտն է։ Ինչու են նշտարի օգնությամբ դեմքը փոխում քաղաքական բեմի գլխավոր դերակատարները։ Արդյոք բժիշկները զբաղվում են նաև մեր քաղաքական այրերի կնճիռներով։ Իմ տեսքը շատ մատչելի է եւ կարծում եմ նաև ինչ-որ չափով գրավիչ։ Պլաստիկ վիրահատություն եւ քաղաքականություն, ինչ են թաքցնում լաքած դեմքերը։ Քեմբրիջի ու Հարվարդի հայկական լույսը, ինչ ապագա են տեսնում հայրենիքում արտասահմանի ամենահեղինակավոր համալսարանների հայաստանցի շրջանավարտները։ Դրսից ես վերցնելու բան ունեմ, իսկ այստեղ տալու։ Ուսյալները վերադառնում են լույս տալու։ Ուղիների շրջանառություն, որը շատ կարևոր է։ Ինչպես է լույս հիմնադրամը ժամանակի հերոսներ դարձնում Մոնիկային ու Մարթային, Ստեփանին ու Արմենին։ Ինչպես գլխի ընկա Կիրակնորիա ժամի համառոտ նկարագրությունից, մեր առաջին պատմությունը տնտեսության մասին է եւ ոչ թե երաշտության։ Անցած շաբաթ Հայաստանի վիճակագիրները ավետեցին, որ մեր տնտեսությունը սկսել է ռեկորդներ սահմանել։ Այնպես չէ, որ ճգնաժամը երկրից մեկընդ միշտ արտագաղթել է ու միայն Եվրոպաներում է իր սև գործնանում, բայց հայկական տնտեսությունը սկսել է ոտքի կանգնել համաշխարհային ճգնաժամի հարվածներից հետո։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության, վերջին 2 տարվա ընթացքում Հայաստանում տնտեսական ակտիվության այնքան բարձր ցուցանիշ չի արձանագրվել, որքան այս տարվա առաջին 8 ամսում։ Տնտեսությունն ակտիվացել է 8.3%-ով։ Սա նշանակում է, որ ավելի շատ ենք արտադրել ու արտահանել, հատկապես ավելի շատ ծառայություններ ենք մատուցել ու բնականաբար ավելի լավ ենք վաստակել, քան 1-1.5 տարի առաջ։ Պաշտոնական վիճակագրության համաձայն օգոստոսին միջին աշխատավարձը 118 000 դրամից ավելի է եղել։ Ասում են, աշխատավարձի այսպիսի բարձրացումը ռեկորդային է՝ 5.5%։ Մեր թղթակից Արկադի Գրիգորյանն է այս շաբաթ փորձել հասկանալ, թե ինչ կա չկա այս աշխուժ թվերի հետևում։ Երևանյան երեկո, երևանյան երաշտության ուղեկցությամբ Երևանի սրտում եվրոպական ռեստորանում 2007-ից գործող ռեստորանը հաստրել է եւ լավ եւ վատ օրեր տեսնել։ Ճգնաժամի ժամանակ մտածում էին չփակվելու, հիմա արդեն զարգանալու մասին։ Մենք սիրում ենք պրոգրեսիվ առաջընթաց, այսինքն չդոբել տեղում։ Անընդհատ կատարվում են նորամուծություններ, թե ընդհանուր սպասքի հետ կապված, փորձում ենք նորացնել թե սփռոցների, թե կահավորանքի ջահեր, ծաղիկներ, դեկորացիա եւ այլն։ Հաճախորդները սեփականատերերի ստեղծագործական մոտեցումն ու ենթուզիազմը գնահատում են։ Այցելուների թիվը մեծացել է, եկամուտը աճել։ Արդյունքում մեծացել է նաև աշխատողների թիվն ու աշխատավարձը։ Նախկինում վճարովի Wi-Fi-ն այժմ անվճար է, անգամ VIP հաճախորդների սրահ են բացել։ Հիմա արդեն իրենց թույլ են տալիս կենթանի երաշտություն մատուցել։ Ռաբիսի պատվեր չեն ընդունում։ Սովորաբար իմ ախպերը ստեղծագործությունը մեզ մոտ չի հնչում, ջազ եւ pop, estrada, chanson։ Հետ ճգնաժամային մյուս նորամուտությունը նոր սրահն է ռոմանտիկ երեկոների համար։ Մենք հիմա չենք կարող, քանի որ այնտեղ այս պահին ռոմանտիկ ընթրիք է։ Ռեստորանում հաշվում են, վերջին 1 տարում կրկնակի ավելացրել են ծառայությունները։ Ի դեպ, այս թիվն արտացոլում է ծառայությունների ամբողջ ոլորտի աճի տեմպը։ Այս տարվա առաջին 8 ամսում նախորդ տարվա համեմատ այն գրեթե կրկնապատկվել է, կազմելով 11.5%։ Ի դեպ, ծառայություններն ամենաշատն են նպաստել տնտեսական ակտիվության աճին՝ 8.3%։ Սա ամենաբարձր ցուցանիշն է վերջին 2 տարվա ընթացքում։ Տնտեսության մյուս հաջողակը արդյունաբերությունն է՝ 13.2% աճով։ Հիմնականում մեր մոտ երակշռում է մշակող արդյունաբերությունը, հետո հանք արդյունաբերությունը։
Արմավիրի մարզի այս վերամշակող ձեռնարկությունում խաղող են մթերում։ Կիլոգրամը 140 դրամով։ Գյուղացին գոհ է, հատկապես վերաբերմունքից։ Շատ կարկու կանոնով գործանը մթերում, հա։ Առաջվա հերթերը չկա, կարկու կանոնով համարակալվում է մեքենաները, շատ կուլտուրական մտնում են զավով։ Գնունին կանգուն ու ռկացիտելի է աճեցնում։ Կոնյակի համար լավագույն սորտերն են։ Այս տարի բերքից գոհ է, 300 տոննա խաղող է հավաքել։ 40 տարվա այգի ունի, ծրագրում է ավելացնել խաղողի հեկտարները 8-ով։ Անգամ սեփական փոքրիկ գինու գործարան է ուզում կառուցել։ 15 տարվա խաղողագործ Արտյոմի այգում ինտենսիվ բերքահավաք է։ Բերքն աննախադեպ առատ է։ Վերջին անգամ այգի 10 տարի առաջ էին տնկել։ Հիմա որոշել են հեկտարները կավելացնեն։ 8000 մետր է մեր այգին, 15 տոննա բերք տվեց մեզ։ Ուզում ենք հիմնենք, մի 5000 մետր ավելացնենք մեր այգին։ Այս տարվա հունվար-օգոստոսին գյուղատեսությունն աճել է 10.8%-ով։ Երկնիշ աճը միայն բնության բարեհաճության արդյունք չէ, ասում են կառավարությունում։ Հասկանալի է, որ այս արդյունքները հենց այնպես չեն լինում, եւ վարկավորումը, եւ խորհրդատվությունը, հա, դրանք բոլորը իրենց նպաստ ունեցան, որպեսզի գյուղատնտեսությունում ունենանք բավականին աճի, բավականին բարձր ցուցանիշներ։ Առատ բերքը Հայաստանում չի մնում։ Գյուղմթերքի արտահանման ծավալներն աճել են։ Արտահանումն ընդհանրապես առաջնահերթություն է։ Արտահանողները կառավարության աչքի լույսը։ Արդյունքում հունվար-օգոստոսին արտահանումն ավելի է աճել, քան ներմուծումը։ Դա անմիջապես երևաց ընդհանուր հանրապետության տնտեսական ակտիվության վրա։ Այսինքն դա նաև նպաստեց, որպեսզի մեր գործարանների մոտ վստահություն, հավատ հաղորդվի, որ արտաքին գործունեությունը շատ ավելի շահութաբեր է։ Արտաքին, առաջին հերթին եվրոպական շուկան ոչ միայն շահութաբեր է, այլև պահանջկոտ։ Եվրոպացիների սիրտը շահելու համար մերոնք սկսել են ավելի որակյալ ապրանք արտադրել։ Բարձրորակ եւ համեմատաբար էժան հայկական ապրանքի կարիքն այսօր Եվրոպան ավելի շատ ունի, քան երբևէ։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամը լրատվական։ Հայկական տնտեսության տոկոսների թռչկոտումը կվերածվի շարունակական հաջողության պատմության, եթե երկրում նաև հարկային կարգապահություն հաստատվի։ Այսինքն հարկահավաքները անիմաստ չնեղեն ձեռներեսներին, իսկ գործարար մարդիկ էլ օր ու գիշեր միայն չմտածեն հարկայինին խաբելու կամ կաշառելու մասին։ Հայաստանում հարկային վարչարարության վերջին նորամուծությունը կարծես ստիպում է հրաժարվել վատ սովորույթներից։ Խոսքը էլեկտրոնային կառավարման ներդրման մասին է։ Սա մի նոր և ապահով շփման ձև է հարկ վճարողի ու հարկային տեսուչի միջև, երբ մեկը մյուսի աչքերին և, որ ամենակարևորն է, գրպանին նայել չի կարող։ Աննա Բալյանը կբացատրի, թե ինչպես են փոխվում հարկայինում։ Փաստաթղթերի փաթեթը ձեռքին, հարկ վճարողը գնում էր նախ հարկայինի սպասարկման բաժին, հետո բաժնի պետի սենյակ, տարածքային հարկային տեսչության պետի տեղակալի մոտ, հետո պետի դուռը, նոր միայն հաշվետվությունն ընդունվում էր ու վերադարձվում սպասարկման բաժին։ Սա անցյալում է։ Ամբողջ այս շրջանը նա արդեն կարող է անցնել իր գրասենյակում նստած էլեկտրոնային եղանակով։ Կարելի ասել, սա իրենց անձնական գրասենյակն է, տեսնեք, ունենք անձնական գրասենյակ բաժին, մենք այդ բաժնում ենք գտնվում։ Հա, առաջինը բոլոր նորությունները եւ այն հաղորդագրությունները, որ մենք ուզում ենք տանք մեր հարգճարողներին, մենք միանգամից տալիս ենք էլեկտրոնային եղանակով։ Դուք տեսնում եք իրենց կարգավիճակը, պետական ռեգիստրի գրանցման ամսաթիվը, համարը, հաշվառման տարածքային հարկային տեսչությունը, իրավական տեսակը, գործնական հասցեները բոլոր։ Պետեկամուտների կոմիտեի միասնակ կան տեղեկատվական շտեմարանում գործարարը կարող է տեսնել իր ուղարկած բոլոր հաշվետվությունները, վճարումները, հետևել, թե երբ է ներգրված բեռը հատելու սահմանը, ստանալ հարցերի պատասխանները 3 լեզուներով։ Ռիսկերը գնահատելու համար անգամ կարող է ստուգել, գործընկերը պեկում գրանցված է, թե ոչ։ Էլեկտրոնային կառավարման համակարգը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք երկխոսենք մեր հարկավճարողների հետ։ Երկար սպասված երկխոսությունը, որը տեղի ունենում էլեկտրոնային եղանակով, առանց ֆիզիկական շփման, առանց զանգերի, առանց որևէ այլ միջոցների։ Այս հարմարություններից կարող են օգտվել բոլորը, բայց էլեկտրոնային վճարողները միայն 15%-ն են։ Մյուսներին կարգը բացատրելու համար գործում են սպասարկման կենտրոններ։ Կոմիտեն գրանցել է տնտեսվարողների ահազանգերն ու 7 տասնյակից ավելի օրենսդրական առաջարկներ ներկայացրել կառավարություն։ Նպատակը մի կողմից օրենսդրությունը պարզեցնելն է, մյուս կողմից հարկային սողանցքները նվազեցնելը։ Չի կարող գտնվել որևէ հարկ վճարող, որը կարող է ժխտել այն ձեռքբերումները, որը մասնավորապես վերաբերվում է հարկատու և հարկային մարմնի շփումների կտրուկ նվազմանը վերջին տարիներին,
ինչպես նաև հարկ վճարողների մատուցվող ծառայությունների որակի բարելավմանը։ Հարկային մուտքերը լիարժեք ապահովելու համար ՊԵԿ-ը կիրառում է գույքի արգելանքի միջոցը։ Դրա արդյունավետությունը կոմիտեի իրավաբանը փաստում է թվերով։ 2012-8 ամիսների ընթացքում պարտավորությունների բռնագանձման հայցերով պետական բյուջեը վերականգնվել 4.440 միլիոն դրամ գումար, նախորդ տարվա 2.948 միլիոն դրամ գումարի փոխարեն։ Գործարար միջավայրը բարելավելու համար պարզեցվել են արտոնագրային վճարները։ Եթե նախկինում կարելի էր արտոնագիր ստանալ 3, 6, 9 ամիսների համար, այժմ հարկ վճարողն ինքն է որոշում ժամկետը։ Մեկ այլ օրինակ, երբ տնտեսվարողներից մեկն ունի շինություն, մյուսը դրամ, երրորդն էլ ասենք մարդկային ռեսուրսներ ու որոշում են համատեղ բիզնես անել, օրենքը չի կարգավորում, ով պետք է կրի հարկային պարտավորությունները։ ՊԵԿ-ն առաջարկում է նրանցից մեկը ճանաչվի որպես այդպիսին ու հարկային մարմինների հետ կարգավորի պարտքն ու պահանջը։ Հարկային վարչահարության բարեփոխումներն առնչվում են բոլոր հարկատեսակներին։ ՊԵԿ-ից խոստանում են հարկային նոր կարգու կանոնից պետությունն ու գործարարը միայն շահելու են։ Աննա Բալյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։ Մեր հաջորդ ուղությունը բարեպատ մի խուլ գյուղ Գեղարքունիքի մարզում։ Այնտեղ գայլերն ավելի հաճախ են հյուրընկալվում, քան մարդիկ։ Գազաններն էլ երևի իրենց նեղություն չտային հաղթահարել գյուղի քարուքանդ ճանապարհները, եթե քաղցը չստիպեր։ Բարեպատում նույնիսկ կատակները բարի չեն։ Այնտեղ արդեն 7 տարի չի հնչում դպրոցական առաջին զանգը, իսկ վերջին զանգը ամենավերջին անգամ հնչել է 1 տարի առաջ։ Դպրոցի դռները հիմա կողպված են։ Բարեպատցի վերջին երկու աշակերտները հարևան գյուղի դպրոցն են գնում, կավարտեն ու կհեռանան մյուսների պես։ Ազնիվ Կարապետյանի հատուկ ռեպորտաժը ծերացող գյուղից։ Բարեպատում ժամանակ առ ժամանակ միայն անասունների բառաչն է լսվում։ Փողոցները դատարկ են, տների կեսը կողպեքով փակված։ Գյուղի 110 բնակիչներից 50-ը այստեղ չեն ապրում։ Ջահիրի ես եմ, որ մնացել եմ ստեղ։ 84-ամյա Գուրգեն Պապի կատակն իրականությունից շատ հեռու չէ։ Գյուղում երիտասարդ գրեթե չկա։ Չէ, ջահել ես չկա։ Ինչ են կնում, ոչ խանութ կա, ոչ մի տան կա, ինչի կնում, մխկը չեն, ջահելնի մխկը, մենք արդեն պրծել ենք։ Երիտասարդություն չկա, չգիտեմ, ծերերն էլ արդեն մահանում են։ Բարեպատում ոչ միայն երիտասարդներ չկան, այլև երեխաներ։ 1 տարի առաջ հիմնական դպրոցը փակվեց։ Վերջին 7 տարում առաջին դասարանցի չեն ունեցել, առաջիկա 5-ում էլ դժվար ունենան։ Թեև երեխաները ծնվել են, բայց գյուղում չեն մնացել, ընտանիքներով տեղափոխվել են։ 6 աշակերտեր, 2-ը ավարտեցին 9-րդ դասարան, քանի որ հիմնական դպրոցա, այն մնացածներն էլ գնացին։ Բարեպատի դպրոցը գյուղի միակ աշխատատեղն էր, 12 հոգի էր զբաղված, ասում է տնորենը։ Հունվարից նրանք էլ աշխատանքից զրկվեցին։ Տիկին Կարապետյանը ցավում է գործազուրկ դարձած մանկավարժների համար, ասում է, բոլորը բարձրագույն կրթություն ունեին, լավ մասնագետներ էին։ Իրոք, մեր դպրոցի աշակերտները բոլոր գերազանցիկ էին, քանի որ այդ մի տարվա ընթացքում մի գիրքը 2-3 անգամ ամփոփում ենք։ Ամեն մի աշակերտի մյուսի չհասնում էր, հլա 2-ի չէր հասնում։ Հին դպրոցն ու մանկավարժներին Սուրիկն ու Անուշը հաճախ են հիշում։ Արդեն 1 տարի հարևան գյուղի դպրոցն են հաճախում։ Ասում են, բարեպատում ավելի լավ էին սովորում, ամեն օր պարտադիր դաս էին պատասխանում։ Այստեղ դե որ դաս չսովորենք, վերջ։ Այնտեղ գիտենք, որ կարող մեկ-մեկ է չհասցնենք, չենք սովորում, ուրիշները մեր տեղը պատմում են։ Քույրն ու եղբայրը առավոտյան 8-ին տնից դուրս են գալիս ու դպրոց հասնելու համար ոտքով 1 ժամ քայլում։ Գրեթե ամեն ամիս ծնողները նոր կոշիկ են գնում։ Քարուքան ճանապարհներին ու օրական 2 ժամ անընդմեջ քայլին կոշիկները չեն դիմանում։ Սովորել ենք արդեն։ Բարեպատի դպրոցը փակվել է, բայց դեռ չի լուծարվել։ Կառավարությունում սպասում են, գուցե 1-2 ընտանիք գյուղ վերադառնա։ Գյուղում հույսն արդեն կտրել են։ Մարդիկ լավ կյանքի են ձգտում, ասում են։ Երիտասարդությունն այստեղ անելիք չունի։ Բայց անտարում մնանք, ինչ անենք, կմատա։ Աշխատանք չկա, չեն կարում ապրեն։ Եթե աշխատանք լինի, երիտասարդությունը ստեղից չի գնա։ 2-3 տարուց գյուղը կլքեն նաև Բարեպատի այսօրվա ամենափոքր բնակիչները։ Սուրիկն ու Անուշը կրթությունը շարունակելու համար քաղաք կտեղափոխվեն, ասում են, չեն վերադառնա։ Չեմ ուզում, բայց դե ստիպած ենք, որովհետև դե ստեղ աշխատել տեղ չկա։ Գյուղը ծերացել է, ընդունում է գյուղապետը։ Նորմալ ապրելու համար այստեղ տարական պայմաններ, ասենք խանութ, տեղատուն, ամբուլատորիա ու հեռախոս չկան։ Բջջային բոլոր օպերատորներն այս տարածքում անհասանելի են։ Քաղաքակրթությունը կարծես Բարեպատի կողքով է անցել։ Գազաֆիկացում էլ չկա։ Մասնավոր ընկերությունը սկզբում պլանավորել է, հետո վնասահաշվել ու հրաժարվել։ Կար, ծրագիր կար, 2007 թվականին դեռ պետք է գազաֆիկացվեր, բայց ուսումնասիրելով տարածքը,
մայրուղից, ասենք, քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվել է եւ տների ցակուցրիվ եղած դասավորվածությունը աբոնենտների քիչ լինելը արդեն ինքնստինքյան խնդիրներ առաջացնում։ Գյուղատնտեսության համար բարեպատի եղանակն այնքան էլ նպաստավոր չի։ Հիմնական զբաղմունքն ու ապրուստի միջոցը անասնապահությունն է, բայց այստեղ էլ սոված գայլերն են իրենց սև գործն անում։ Պրոբլեմները շատ են, հոգոցանելով շարունակում է գյուղապետը, սակայն ամենածանրը ճանապարհի հարցն է։ Բարեպատ հասնելու համար հատուկ մեքենա է պետք կամ ամուր մարզված ոտքեր մոտ ժամ ու կես քայլելու համար։ Գյուղ տանող ճանապարհը մեղմ ասած անմխիթար վիճակում է։ Այն ասֆալտ երբեք չի տեսել։ Վերջին 20 տարում բնակիչներն իրենց ջանքերով են փորձել նորոգել։ Քար ենք լցել, ավազ ենք լցել, տենց փոսային լցումներ են կատարել։ Գյուղապետարանից ասենք չնչին գումարներով մի 50,000, 100,000 դրամի։ Բայց բնակիչների ձեռքով նորոգված ճանապարհը երկար չի դիմանում, անձրևնությունը կրկին այն անանցանելի են դարձնում։ Ես էս ճանապարհը եկել եք, տեսել եք ես ինչա։ Ես հարա մի չամա քանի քիչ, վերես է եղանակ, խարաբ լավ, դե մի տղա ես դու չնա, որ մարդ պարկած մերնի, ճանապարհ չկա որ չան։ Ահավոր վիճակ, լինում է դեպքեր, որ երկու-երեք օր անգամ ճանապարհները փակ ամնում, բայց մեր ուժերով, ասենք, Հարևան գյուղի տեխնիկայի մեր եղած չեղածով մի կեր բացում ենք։ Այս ձմեռի մորաքույրս մահացավ, մենք չկարողացանք որ իջացնենք, որ գոնը գերեզմաներ իջացնենք թաղման համար։ Հովանեսը ապրի գոնե դրուզավիկ մեքենայով, բանով մի կերպ այդ մորկուրիս տարանք պահի հողին հանձնեցինք։ Ճանապարհի նորոգման համար բարեպատի 13 տարվա գյուղապետը կառավարությանը շատ է դիմել։ Խոստացել են, բայց գումարի պատճառով մասպետարանը հետաձգում է նորոգումը։ Ասֆալտապատում չեն ուզում, ասում են, գոնե ինչ-որ կերպ ճանապարհն անցանելի դարձնեն։ Մեզ բավականացնում է խճապատման աշխատանքները, ջրահեռացման եւ խճապատման աշխատանքներ, փոսային լցումներ եւ այլ եւ այլ։ Ճանապարհի նորոգման համար Սուրեն Ծատուրյանը 10 օր առաջ երկրի ղեկավարին նամակ է գրել։ Հուսով սպասում է պատասխանի։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։ Հարևան Վրաստանում երկար աղմկելուց հետո մեկ օրով լռում են, այնտեղ նախընտրական լռության օր է։ Երկու շաբթի անցկացվելու են խորհրդարանական ընտրություններ, որոնց հանդեպ ուշադրությունը մեծ է, հատկապես ընտրապայքարի ընթացքում պայթած սկանդալների եւ կոմպրոմատների պատերազմի պատճառով։ Ինչպես հիշում եք, ընտրություններից երկու շաբաթ առաջ ընդդիմադիր հեռուստաալիքները ցույց տվեցին, թե ինչպես են գլդանի բանտում նվաստացնում դատապարտյալներին։ Դրան հաջորդեցին բողոքի հզոր ցույցեր։ Փողոցի ճնշման տակ Սահակաշվիլին պաշտոնան կարեց իր ամենամտերիմ մարդկանցից մեկի, ներքին գործերի նախարարին։ Վարդերի հեղափոխության առաջնորդ Սահակաշվիլին ամեն ինչ արեց ավելների հեղափոխությունը բնում խեղդելու համար։ Ավելների հեղափոխություն, որովհետև Թբիլիսիում մարդիկ փողոց էին դուրս գալիս ավելներով ու պահանջում մաքրել երկիրը անարդարություններից։ Այս ամենը համարելով ռուսական դավադրություն, իշխանությունը հրապարակեց իր կոմպրոմատները։ Գլխավոր դատախազությունը տարածեց տեսանյութ, որը վկայում է ընդդիմադիր առաջնորդների եւ օրենքով գողերի կապի մասին։ Ահա, այսպիսի աղմկոտ ընտրապայքարի արդյունքում է տեղի ունենալու վրացական նոր խորհրդարանի ընտրությունը, որին հետևելու են ռեկորդային թվով արտասահմանցի դիտորդներ՝ 1500 դիտորդ, 61 արտասահմանյան կազմակերպություններից։ Մեր հատուկ թղթակիցների ռեպորտաժը Վրաստանի մայրաքաղաքից։ Ստանում այսօր լռության օր է։ Լռություն փոթորկից առաջ, թե փորձագետների կարծիքներն այս իմաստով կիսվում են։ Չմոռանանք, որ Վրաստանում նախընտրական պայքարի միախառնել է նաև կոմպրոմատային պատերազմը իշխանության եւ ընդդիմության միջև։ Ընտրական պայքարի առաջին րոպեների մեկնարկը 12 ժամ հետո է։ Թբիլիսիում այսօր հանրահավաքներու ցույցեր չկան։ Վաղվա խորհրդարանական ընտրությունների մասին հիշեցնում են քաղաքական ուժերի նախընտրական պաստառները եւ առանց նախընտրական պաստառների վրացական դրոշներով մեքենաների շարաշյունը կենտրոնական փողոցներում։ Այսօրին նախընտրական քննարկումների թեժ հարթակ է նաև Թբիլիսիի ամենահայկական Հավլաբար թաղամասը։ Նախընտրական փուլում Սուրբ Էջմիածին եկեղեցու հարակից պուրակը հայկական Հայդ պարկ է հիշեցնում։ Տարբեր արեսների տեր մարդիկ են ամեն կիրակի նույն վայրում են հավաքվում։ Այսօր ավանդական թղթախաղն ընդմիջվում է ընտրական թեմայով։ Չեմ կարող ասի, որը լավ կերին անել կընտրեմ։ Հարևանի համար գլխավոր ընտրությունն իր մասնագիտությունն է։ Էլեն բան փեշակաուրնեմ, էլեն մալյարությունը պատյանեմ, շիկատուր կանեմ։ Ո ուզում է կայնի, ինձ մի բան օգնում են դրանով։ Քաղաքական հիմնական ուժերի ծրագրերին ծանոթ են լիդերներին եւս։ Ընտրատեղամաս գնալու են, ում են ընտրելու հստակ որոշում քչերն ունեն։ Ծրագրերը չեն որոշել, ովոր լավ, ովոր ուտա կտենակ, աստոքրությամբ ո ուզում է թողել։ Մենք որ մեզ չօգնենք,
Ոչ մեկը չի օգնում։ Բիա, մոմովալին չընտրենք մեր։ Բայց հայերը խոսը, մոմովալն ինչ է։ Մեր աբականը, աբակայա, ի՞նչ է, մոմովալին։ Գնում եմ, որ լավ ապրենք ավելի։ Երեխեքը լավ լեն ավելի։ Դուք ո՞նց եք, մեր Հայաստանը ո՞նց է։ Բարև կանեք մեր Հայաստանը։ Հավլաբարի հայքից բարև արեք։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի Բաքու մեքենաների առատությունը, նաև օտարերկրյա դիվանագիտական համարներով, ինչ ԿՀ նախագահ Խարատիշվիլին խորհրդակցություն է անցկացնում, լրագրողները իրենց վաղվա աշխատանքի պայմաններին են ծանոթանում։ Իդեպ վրացի լրագրողները դժգոհ են լուսաբանման նոր կանոններից։ Հանձնաժողովի նախագահի մեկնաբանությունները լրագրողները կարողանան ստանալ միայն ընտրատարածքի սահմաններից դուրս։ Առաջին 10 րոպեների ընթացքում կարող են նկարանել, ինչ ցանկանում են, սակայն հետո նրանք պետք է տեղափոխվեն հատուկ առանձնացած վայր, որտեղից պետք է շարունակեն նկարահանումները ընտրությունների ողջորդ ընթացքում։ Ընտրատեղամասերը Վրաստանում կբացվեն առավոտյան ուղիղ 8-ին։ Վրաստանի 3.613.000 քաղաքացի 3.684 ընտրատեղամասում կընտրին նոր խորհրդարան։ Թբիլիսից Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամլրատվական։ Նախընտրական Վրաստանում խոշոր կոմպրոմատների ճակատամարտը այնքան թեժ էր, որ Սահակաշվիլիի կոսմետիկ վիրահատությունների մասին բացահայտումները գրեթե աննկատ անցան։ Անցած շաբաթ ընդդիմադիր Մաեստրո Հերուստալիքը հայտնեց, որ պետության ղեկավարը արտասահմանում պարբերաբար կնճիռներն է հարթեցնում պետության փողերով։ Չգիտեմ, որքանով են հիմնավոր Սահակաշվիլիի դեմ ուղված մեղադրանքները, սակայն նա միակ առաջնորդը չէ, ում մասին ասում են, թե բժշկական նշտարի միջոցով է պայքարում ծերության դեմ։ Համաշխարհային քաղաքականության ուրիշ որ դեմքերն են երիտասարդանում վիրահատարաններում և արդյոք մեր քաղաքական այրերը ևս պարկում են վիրահատական սեղանին հանուն գեղեցկության եւ այսպես քաղաքականություն եւ կոսմետիկ վիրաբուժություն։ Աննա Գրիգորյանի ռեպորտաժը։ Սահակաշվիլի, Բերլուսկոնի, Պուտին, Տիմոշենկո, Քադաֆի, սրանք քաղաքական դեմքերից միայն մի քանիսն են, որ ենթարկվել են պլաստիկ վիրահատության։ Թաքցնել չէին կարող տեսախցիկներն ամեն ինչ ֆիքսում են։ Արդեն վաղուց միայն բեմի մարդիկ չեն, որ գեղեցկանալու համար բժշկի են դիմում։ Քաղաքական բեմում ևս իմիջի վիրահատական փոփոխությունները սովորական են դարձել։ Այդպես քաղաքական գործիչները կարողանում են ավելի գրավիչ լինել ընտրազանգվածի համար։ Գուցե դա էր պատճառը, որ Վրաստանի նախագահը կոսմետիկ ծառայությունների համար վճարեց պետության գրպանից։ 25 տարի իշխելուց հետո ծերացող Քադաֆին փորձեց վերադարձնել երիտասարդությունը։ 4 ժամ տեղային անզգայացումից հետո նրա կնճիռները վերացան։ Քադաֆին ինքն էր հրաժարվել նարկոզից, ուզում էր զգալ այն ամենը, ինչ արվում էր իր դեմքի հետ։ Քադաֆիի բժիշկը հետագայում Բերլուսկոնիի ճաղատը գանգրացրեց մազերի իմպլանտի միջոցով։ Սիլվիոն վիրահատական սեղանին մի քանի անգամ է եղել, հերթականը 2009-ին էր Միլանում, իր աղետալի ելույթից հետո։ Երիտասարդությունը վերգտած Բերլուսկոնին, Պուտինին ևս խորհուրդ էր տվել դիմել պլաստիկ վիրաբույժի։ Ռուսաստանի ներկայիս նախագահը վիրահատվել է նախընտրական շրջանում։ Դեմքի հարթ մաշկը և աչքերի տակ պարկերի բացակայությունը նկատեցին շատերը։ Եվ մինչ Պուտինը հետ վիրահատական կապտուկները փորձում էր թաքցնել շպարի տակ, մարդիկ ենթադրում էին, որ նրա լավ տեսքը կարող է հանգստի և արևայրուքի արդյունք լինել։ Յուլիա Տիմոշենկոն 51-ի շեմին որոշեց թարմացնել կորչող հմայքը։ Վիրահատական միջամտությունից հետո քաղաքական տիկնոջ շուրթերը ընդգծվեցին։ Բոտեքսը նրա դեմքը որոշ ժամանակով դարձրել էր անշարժ դիմակ։ Հայ քաղաքական դեմքերին վիրահատական նշտար հաճախ չի դիպել։ Մեր պաշտոնյաներին հիմնականում ձեռքբերովի գեղեցկությունը չի հրապուրում, իսկ նրանք, ովքեր դիմել են վիրաբույժներին, փորձում են թաքցնել կամ առհասարակ նախընտրում են չխոսել դրա մասին։ Հայաստանում պլաստիկ վիրահատությունների առաջին հորիզոնականում քիթն է, երկրորդ տեղում է մամոպլաստիկան, երրորդ տեղում կնճիռների վերացումն է, չորրորդում նիհարեցումը, իսկ 5-րդ հորիզոնականում ականջները։ Օրը 9-ից 10 բաժակ կանաչ թեյ, մածուն, որի մեջ ցորենի թեփ քունջուտ կա, և կալցիումի 2 հապ։ Նաիրա Զորաբյանի գեղեցկության բաղադրատոմսն է, վիրահատությունների չի դիմել, այդ խոսակցությունները համարում է բամբասանք։ Ես էլ եմ շատ ցանկանում երբեմն ուտել պաղպաղակ, շոկոլադ, թխվածք, բայց ես հասկանում եմ, որ դրա հետևանքները ինձ համար կարող են լինել աղետարի, և այո, պիտի անկեղծ լինեմ և ասեմ, երբեմն ես երազիս մեջ հաց ու պանիր եմ տեսնում։ Նաիրա Զորաբյանը չի բացառում մի օր կարող է և դիմի վիրաբույժներին, իհարկե միայն այն դեպքում, երբ սպառվեն բնական միջոցները։ Կոսմետիկ վիրահատությունը դա, այսպես ասեմ, դա ծայրահեղ քայլն է, դա վերջին փամփուշտն է։
Կոսմետիկ վիրահատություններին դեմ չէ նաև պատգամավոր Հեղինե Բիշարյանը, քաղաքական գործիչը պետք է վայելուչ արտաքին ունենա։ Եթե բնությունը ժլատ է եղել, ապա բժշկի օգնությանը դիմի, կարծում է Բիշարյանը։ Իր կազմվածքին հետևում է ճիշտ սննդակարգի միջոցով, իսկ վիրահատության անկասկած կդիմի, եթե հարկ լինի։ Մենք անընդհատ նայում ենք, օրինակ, Ռուսաստանի մշակույթի գործիչները ինչպես են իրենց տարիքի համեմատ ամեն օր գեղեցկանում են ձիգ դեմքով, բան մաշկով, եւ դու ինչու՞ չես նայում, նախանցում ես, որ այդ տարիքում նրանք կարողանում են այդպես գեղեցիկ երևալ։ Գեղեցկության գաղտնիքների մասին Բիշարյանը նաև ընթերցում է, գրքերը ազգային ժողովի իր աշխատասենյակում են։ Ոչ համակրելի արտաքինով գործընկերներին խորհուրդ է տալիս շտկել իմիջը, չմերժել օգնության ձեռքը թեկուզ նշտարով։ Եթե մենք ամեն օր 2 լիտր ջուր խմենք, եթե մենք ամեն օր մեր աղիները թեթև պահենք, մեր մաշկը բավականին երիտասարդ կմնա։ Պլաստիկ վիրաբույժները հաստատում են, մեր երկրում քաղաքական գործիչները դիմում են կոսմետիկ վիրահատությունների, տղամարդիկ կանանցից առավել։ Գալուս Սահակյանը հայելուն գոհունակությամբ է նայում, չնայած տարիքին տեսքից չի դժգոհում, վիրաբույժներին էլ կոսմետիկ հարցերով երբեք չի դիմել։ Իմ տեսքը շատ մատչելի է և կարծում եմ նաև ինչ-որ չափով գրավիչ։ Հայերը ինքնասիրահարված ծնվում են և ինքնագոհ ապրում, կարիք չունեն պլաստիկ վիրաբույժների, կարծում է պատգամավորը։ Ըստ նրա, ընտրազանգված գրավելու համար տեսքը առաջնային չէ, ընտրողներին սիրել է պետք։ Արտաքին թերություններ և հատկապես մեծ որովայն ունեցող կոլեգաներին խորհուրդ է տալիս չափավոր ապրել, եթե չեն կարողանում հրաժարվել խորովածից, վիրաբուժական միջամտությունը նույնպես ելք է, ինքնանձամբ հետևում է առողջ ապրելակերպին։ Ամեն օր գոնե շաբաթը 3 անգամ սիգարետի պես այդպես ընկալում է վարժություններ անելը, քայլերը, զբաղվելը, սպորտով զբաղվելը ընդհանրապես։ Պատգամավոր Արփինե Հովանեսյանը պլաստիկ վիրահատության դիմել է, 4 տարի առաջ քիթը վիրահատել են, բայց իր տեսքը չի քաղաքականացնում, իմիջը չի փոխել, որ քաղաքական կարիերա սկսի, պարզապես ասում է, միջնապատի խնդիր է ունեցել, շնչառությունն է կարգավորել։ Լավ տեսք ունենալը կամ լավ տեսք պահպանելը ցանկացած կնոջ, ոչ միայն քաղաքական գործ չէ, այլև ցանկացած կնոջ համար ինքնավստահության որոշակի տոկոս է ապահովում, և ես այդ առումով բացառություն չեմ կազմում, բայց որ արտաքին տեսքս լավ է, կարելի է մտնել քաղաքականություն, չեմ համարում, որ նման բանաձևումը ճիշտ է և կոռեկտ է քաղաքականության հետ կապված։ Հայտնիները բժիշկներից հիմնականում պահանջում են կարճ ժամկետում որակյալ արդյունք, շատերին մեծ որովայնը հանգիստ չի տալիս, ուզում են քաշը թեթևացնել ու թեթևացած շունչ քաշել, եղել են նաև բացառիկ ցանկություններ։ Բավական ճանաչված մի անձնավորություն տղամարդ դիմել էր ականջի բլթակի ձևը փոխելու համար, մի 5 րոպեվա պատմություն, և տեսա, թե ինչպիսի ժպիտ առաջացավ, ասենք, այդ տղամարդու դեմքին, ու ես հասկացա, որ բարի գործ եմ կատարել ընդամենը։ Գեղեցկանալու համար հայերը նաև սահմանն են անցնում, գնում են արտերկիր, լինում են նաև վիրահատական թերություններ, որ շտկում են տեղի բժիշկները։ Մեր հայտիներից, որոնք նախընտրում են արտասահմանում վիրահատվել, դա միշտ եղել է և դա կլինի։ Առաջինը դա ամբիցիաների խնդիր է։ Ունեմ գումար, ինչու չգնամ Գերմանիան վիրահատվել։ Այսպիսով կերպանափոխությունները շարունակվում են, վիրաբույժների միջոցով հայտնիները փորձում են գտնել այն, ինչ կորցրել են տարիներ առաջ, ապրել առանց կնճիրների, չամաչել ճաղատիշ, չափավորել հսկա փորը, շատերին հաջողվում է, շատերն էլ թաքցնում են, բայց իզուր, հասարակությունը հետևում է հայտնիներին։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, Միլենա Պողոսովա, ԺԱՄ լրատվական։ Ինչ ապագա են տեսնում հայրենիքում արտասահմանում կրթված հայաստանցի երիտասարդները, երբ 2008-ին Հայաստանում ստեղծվեց Լույս հիմնադրամը, որը կրթաթոշակ սահմանեց աշխարհի լավագույն համալսարաններն ընդունված երիտասարդ հայերի համար, շատերը կասկածում էին, թե նրանք կդառնան Նոյի ագռավներ, փայլուն կրթությամբ երիտասարդները ամեն հնար կբանեցնեն Հայաստան չվերադառնալու և դրսերում լավ փող աշխատելու համար։ Լույս հիմնադրամում, սակայն, ասում են, որ Հայաստանից մեկնած իրենց բոլոր սաները վերադառնում են, այստեղ աշխատելու են գալիս անգամ Լույսի ֆինանսավոր մամբ կրթություն ստացած սփյուռքահայերը։ Մեր թղթակից Ցոլինե Միքայելյանն է այս շաբաթ զրուցել Քեմբրիջներում սովորած Մոնիկայի ու Մարթայի, Ստեփանի ու Արմենի հետ, նրանք շատ լուսավոր ծրագրեր ունեն կապված Հայաստանի հետ։ Հյուսիսային Պողոտայի ու Պուշկինի խաչմերուկում գտնվող այս փոքրիկ գրասենյակը, որի շքամուտքին լույս է գրված, վերջին 3 տարիներին 200-ից ավելի հայ ուսանողների լույսի փարոսն է աշխարհի լավագույն համալսարաններում։ Նախագահ Սերժ Սարգսյանի ու վարչապետ Տիգրան Սարգսյանի նախաձեռնությամբ ստեղծված հիմնադրամը հոգում է աշխարհի լավագույն բուհեր ընդունված հայ ուսանողների ճանապարհածախսի, ուսման վարձի ու կեցության ծախսերի 50%-ը։
Ստեփանը 1 տարի առաջ է վերադարձել Անգլիայից, իրավաբան քաղաքագետը Լուիսի օգնությամբ Քեմբրիջի համալսարանում առևտրային իրավունք է ուսանել։ Հիմա այդ հիմնադրամում է աշխատում, ուսումնասիրում է հայաստանյան աշխատաշուկան ու հիմնադրամի շրջանավարտներին օգնում ճիշտ օգտագործել իրենց գիտելիքները, ասում է Հայաստանում հնարավորությունները մեծ են։ Հիտարարություն զարգացած երկրների, որտեղ շուկան բավականին հագեցած է, հատկապես տնտեսական և ֆինանսական ճգնաժամի պայմաններում, Հայաստանում միշտ դինամիկ է, այսինքն միշտ նոր ոլորտներ են բացահայտվում, նոր շուկաներ, նոր շուկայի նոր հատվածներ, այսինքն միշտ հնարավորություն կա, նույնիսկ եթե չես կարող քո գիտելիքն ու փորձը իրացնել ինչ-որ ընկերությունում աշխատելով, դե մի փոքր ռիսկի դիմես, գուցե ինքդ դառնաս գործալու և այդ շուկան փորձես ինքդ լրացնես։ Մոնիկան Հայաստանում որպես իրավունքի մասնագետ 7 տարի աշխատելուց հետո որոշել էր կրթությունն Ամերիկայում շարունակել։ Ընդունվեց Հարվարդի համալսարան ու քանի որ համալսարանը աշխարհի լավագույնների top 10-ակում է, դիմորդնել մինչև 40 տարեկան ու ազգությամբ հայ, ստացավ Լույս հիմնադրամի կրթաթոշակն ու 1 տարի Հարվարդում հանրային կառավարում սովորեց։ Առանց Լույսի օժանդակության ես գոնե միանշանակորեն չէի կարողանա ծրագրին մասնակցել, այնպես որ իրականում Լույսը շատ մեծ գործ է անում։ Հիմա Մոնիկան Հայաստանում է, բայց աշխատանքի բերումով շատ է ճամփորդում։ Նա համաշխարհային բանկում փորձագետ է, ԱՊՀ երկրներում ու արևելյան Եվրոպայում ֆինանսական ոլորտի օրենսդրության ու կանոնակարգերի մշակմամբ է զբաղվում։ Ասում է, ժամանակավոր է, մինչև հայրենիքում իր որակավորման համապատասխան գործ կգտնի։ Ես անձամբ նախընտրում եմ, որպեսզի կարիերա շարունակեմ Հայաստանում, դա կարող է լինել եւ հանրային ոլորտը, այսինքն պետական համակարգը կարող է լինել եւ մասնավոր ոլորտը կարող են լինել եւ ոչ առևտրային կազմակերպությունները, կարող է լինել եւ նաեւ մի նոր նախաձեռնություն, որի հեղինակը հենց ես կլինեմ։ Լույսի միջոցով արտասահմանում կրթություն ստացած երիտասարդների գրեթե 100%-ը վերադառնում է Հայաստան, նրանց 60%-ն արդեն աշխատում են իրենց մասնագիտությամբ։ Շատ հաճախ նույնիսկ սփյուռքահայերն են որոշում հաստատվել Հայաստանում ու իրենց գիտելիքը ներդնել հայրենիքի զարգացման համար։ Ոչ միայն տեղի չունենում ուղղների արտահոսք, այլ ընդհանրապես տեղում ուղղների ներհոսք, կամ ինչպես մենք ենք ցանկացիրում նշել, ուղղների շրջանառություն, որը շատ կարևոր է։ Հայաստանից գնալ արտասահման, վերցնելով եւ վերադառնալ Հայաստան։ Արմենը տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ է, 1 ամիս առաջ է վերադարձել Հայաստան։ Հոնկոնգի համալսարանում ծրագրավորում է սովորել։ Ընտրել էր Հոնկոնգը, որովհետև այն Լույս հիմնադրամի կողմից ֆինանսավորվող համալսարանների ցուցակում էր։ Ավարտելուց հետո 1 տարի էլ աշխատել է այնտեղ։ Վերադարձել է, որովհետև տեսնում է, որ Հայաստանը շատ է առաջ գնացել IT ոլորտում։ Իմ կարծիքով Հայաստանը մեծ պոտենցիալ ունի հենց IT բնագավառում, եթե բոլոր ուսանողները ու մասնագետները, որոնք հաջողություն ունեն արտասահմանում, փորձեն իսկականից Հայաստանը սարքել, ոնց որ տեղեկատվական տեխնոլոգիաները զարգացնել Հայաստանում, միստում է, այո, հնարավոր է։ Հիմա Արմենը խոշոր ընկերությունում ծրագրավորող է, նա Լույսի օգնությամբ ոչ միայն սովորել, այլև աշխատանքի է տեղավորվել։ Արտասահմանում աշխատելու առաջարկներ ունեցել է, բայց մերժել է։ Կարծում է, որ Հայաստանի իր նման մասնագետներն ավելի անհրաժեշտ են։ Շատ եմ լսել, որ շատերն են ընտրում աշխատողներ, բայց լավ կադր չեն կարող գտնել ոնց որ մասնագետ։ Մարթան Լույս հիմնադրամի երկրորդ սերնդի շրջանավարտ է։ Լոնդոնի համալսարանում նա իր երրորդ մասնագիտությունն է ստացել։ Հայաստանում տնտեսագիտություն է ուսանել, Վիեննայում դիվանագիտություն, Լոնդոնում մարթու իրավունքներ։ Մարդ իրավունքների մասին շատ են խոսում, շատ են գրում, շատ են օգտագործում տարբեր քաղաքական process-ների մեջ։ Ինձ հետաքրքիր է ավելի խորը տեսականորեն իմանալ, թե որոնք են մարդ իրավունքները, ինչ են մարդ իրավունքները։ Այսօր Մարթան Լոնդոնում ստացած իր գիտելիքները ներդնում է Հայաստանում օրենսդրական բարեփոխումների ոլորտում։ Օրենսդրության կարգավորումների ազգային կենտրոնում նա փորձագետ հետազոտող է։ Հայաստանի օրենքներն է ուսումնասիրում ու համեմատում է միջազգային փորձի հետ։ Ասում է, արտասահմանում աշխատելու հնարավորությունից չէր հրաժարվի զուտ փորձ ձեռք բերելու համար, բայց Հայաստանում այդ աշխատանքն ավելի շուտ գտավ։ Կարծում եմ, որ իմ պրոֆեսիոնալիզմը ստեղ ավելի դեռ շատ պետք է լինի, քան դուրս, որովհետև դրսից ես վերցնելու բան ունեմ, իսկ այստեղ տալու։ Լույս հիմնադրամի բյուջեն մինչ օրս գոյացել է բացառապես հայաստանցի գործարարների ու Հայաստանում գործող ընկերությունների նվիրատվություններից, ինչպես նաև պետական բյուջեից։ Հայաստանի կառավարությունն ամեն տարի մոտ 10 ուսանողի ապահովում է կրթաթոշակով։ Մինչև հիմա հիմնադրամի բյուջեն բավարար է եղել բոլոր դիմորդներին ֆինանսավորելու համար, բայց մինչև 2015 թվականը Լույսի թիմը որոշել է մեծ դրամահավաք իրականացնել։ Այդ կերպ նրանք պատրաստվում են եղեռնի 100-ամյակին։ 100 տարի առաջ փաստացիորեն մեր մտավորականությունը բառացի գխատվեց։ 100 տարի հետո մենք ցանկանում ենք վերահաստատել մեր ազգի հավատանքը ու համոզմունքը կրթության նկատմամբ եւ պատրաստակամությունը դրան ներդնել մեր ազգի ամենաարժեքավոր
ռեսուրսներից մեկի՝ ինտելեկտուալ ներուժի զարգացման մեջ։ Այսօր լույսի օգնությամբ 180 ուսանող սովորում է աշխարհի լավագույն բուհերում, 37-ն արդեն Հայաստանում են, նրանք տնտեսագետներ են, իրավաբաններ, մաթեմատիկոսներ, ֆիզիկոսներ, քաղաքագետներ, ծրագրավորողներ, ժողովրդավարության ու մարդու իրավունքի մասնագետներ։ Լույս հիմնադրամի կարգախոսն է լուսավորվիր և տես հնարավորությունները։ Դրսում կրթված ամեն մի հայ երիտասարդի վերադարձով Հայաստանում մի նոր թաքնված հնարավորություն է բացահայտվում։ Ցոլնե Միքայելյան, Նարեկ Եղիազարյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։ Իսկ դուք գիտեք, որ Երևանից Հայաստանում Եվրոպական ժառանգության օրեր են, այո, կա այսպիսի մշակութային նախաձեռնություն, անցկացվում է ամեն տարի աշնանը։ Դրան մեր երկիրն էլ է մասնակցում Եվրոպական 5 տասնյակից ավելի պետությունների թվում։ Այս մասին ենք խոսելու մեր այսօրվա հյուրի, մշակույթի փոխնախարար Արև Սամուելյանի հետ։ Բարի երեկո, Արև, բարի գալուստ ժամը լրատվական, և նախ մեկ մեջ բերում ձեր նախարարության մամուլի հաղորդագրությունից։ Սեպտեմբերի 29-ից 30-ը Հայաստանի տարբեր մարզերում մի շարք պատմամշակութային հուշարձաններ, 50-ից ավելի թանգարաններ, շուրջ 110 միջոցառումներով ու հատուկ ցուցադրություններով կհյուրընկալեն հասարակության լայն զանգվածների։ Իրոք լայն զանգվածները սպասում են այսօրվան, որ գրոհեն թանգարանները։ Ես կարծում եմ, որ իրականում շատ ավելի լայն է շրջանակը, և չնայած նրան, ուրեմն մի փոքր պատմություն, եթե թույլ տաք, 91 թվականից Եվրոպայի խորհուրդն է ընդունել, 99 թվականից միացել է Եվրոմիությունը, Հայաստանում առաջին անգամ նշվել է 2000 թվականին, բայց կրում է ամենամյա բնույթ 2004 թվականից, և ինչպես նշեցիք, ամեն աշնան առաջին ամսվա վերջին շաբաթ կիրակին է սովորաբար լինում, և իմաստը հիմնական, կարծում եմ, իհարկե թանգարանների մուտքը, որոնք որ միացել են ակցիային, անվճար է, դա նույնպես ուզում եմ շեշտել, բայց հիմնական իմաստը իհարկե որպեսի ավելի լայն հանրությանը ներկայացվի, նորովի ներկայացվի մեր ժառանգությունը, որ իրար մատները նաև եվրոպական են։ Արև, կան թանգարաններ, որոնց գոյության մասին մենք իմանում ենք տարին մեկ անգամ երևի ձեր այս ուղեցույցից, ասենք այնտեղ փայտամշակման, փայտարվեստի, Կիլիկիայի հայերի թանգարան, ինչու տարվա ընթացքում որևէ կերպ չեք ուզում մարդկանց ուղղորդել բացահայտելու այս ժառանգությունը։ Շատ ափսոս, որ տարին մեկ անգամ եք իմանում, իրականում այդ թանգարանները գործում են եւ բավականին բուրը։ Ես իդեպ շատ հետաքրքրված եմ թանգարաններով։ Եվ փայտարվեստը հատկապես, որ նշեցիք, բավականին ակտիվ գործունեություն ունի, եւ Հայաստանի Հանրապետության ընդհանրապես թանգարանները ոչ միայն մշակույթի նախարարության ենթակայությանը։ Ուրեմն չնշեմ բոլորը, բայց կոնկրետ օրինակ մենք շատ ուրախ ենք, որ ամեն տարեց տարի փոքր թանգարանները նույնպես միանում են, որոնք համայնքային ենթակայության են այս ակցիային։ Իսկ ինչ վերաբերում մշակույթի նախարարության թանգարաններին, բոլորը ունեն վեբկայքեր եւ այլն, եւ միշտ մասնակցում են, շատ ակտիվ են փայտարվեստի այդ թվում, նաեւ ունի վիրտուալ ցուցադրություն։ Այդ մեր ուրեմն նաեւ հայրենակիցները եւ ոչ միայն կարող են ծանոթանալ չգտնվելով ֆիզիկապես անգամ թանգարանում։ Տարբեր ծրագրեր արվում են, կապված օրինակ այդ նաև բաց դռների օր կամ թանգարանային գիշեր ասվում են, նույնպես տարին, այսինքն երկու անգամ ժառանգության օրերին եւ թանգարանային գիշերը բոլոր թանգարանների մուտքը։ Արև, հարգելիս, ես էսպիսի բան նկատեցի, որ թանգարաններ, մարդկանց դեպի թանգարաններ ուղեկցելու, ուղղորդելու համար դուք այնտեղ, ասենք, տարբեր համերգներ եք կազմակերպում, փորձում եք, որ ասենք վոկալ արվեստի, երգարվեստի սիրահարները գնան ժամանակակից արվեստի թանգարան և ձեռքի հետ նաև գարզուի գլուխ գործոցները։ Այսպես ստիպողաբար մարդկանց դեպի մշակույթ ուղղորդելը եվրոպական ծագում ունի այս եղանակը, որ մենք այսպես հետևում ենք և մյուսների հետ ամեն անգամ։ Եթե դա այս ստիպողաբարը, արդյոք մի գուցե այո, որովհետև իսկապես իմաստը, որ նորովի ներկայացվի, լինի դա համերգներով, ինչպես նշեցիք, դասախոսություններ շատ հետաքրքիր կան, ի դեպ այս տարվա ծրագրի խորագիրը ճանապարհն է, և բոլորը փորձել են ճանապարհը տարբեր ձևի կարելի ընկալել, գրական ճանապարհ, մետաքսի ճանապարհ, պղնձի, երկաթի, ագաթի, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Տուն դարձի ճանապարհ ունենք ժողարվեստի թանգարանում, շատ լավ ցուցադրության, ուրեմն նոր մեկնարկ է։ Եվ ինչ վերաբերում է եվրոպական ծագմանը, ինչպես նշվեց սկզբում, իհարկե եվրոպական ծագում ունի, բայց հիմնական իմաստը ոչ միայն թանգարաններ գնալն է, հիմնական իմաստը այդ օրը բացվում են իրենց դռները այն հուշարձան շենքերը, այն որոնք որ սովորական օրերին այսանք կարող է լինել արդարադատության նախարարություն այդ հանգստյան օրերին, ինչու է հանգստյան օրեր, որովհետև
փակ է սովորաբար սովորական մահկանացուների համար, բայց այդ օրերին բացում էր դեմը, որովհետև հուշարձան է եւ ներսից կարելի է այդ ամենը ուրեմն ծանոթանալ։ Նախորդ տարիներին եղել է ազգային ժողովում այս մոտ բաց, եղել է նաեւ կառավարության շենք, այսինքն ամեն տարի ինչ որ նորովի բան կա։ Իդեպ այս տարվա հետաքրքիր բաներից կուզեի նշել, որ հատուկ Facebook-յան էջ կա, որտեղ որ մեր ուրեմն երիտասարդությունը կարող է նաեւ այլ ձևով էլ այլ մոտեցումով լինի դա լուսանկարչական, ուրեմն մրցույթ հին ու նոր հուշարձաններ մեր ընտանեկան ուրեմն ֆոտոալբումում եւ գրական էսեի մրցույթներ, որոնք որ կամփոփվեն մոտ 1 ամիս հետո։ Լավ, ուղղակի ես մտածում եմ, որ մի վիկենդում այդքան ժառանգությունը լցնել մարդկանց գլխին կամ բացահայտել տալ մարդկանց մեկ վիկենդի ընթացքում, երկու օրվա ընթացքում, ամեն դեպքում մի քիչ Սա ասած չենք հասնում իմանալ, երբ սկսվեց ժառանգության օրերը եւ դրանք ավարտվում։ Քանի որ ընթրիքի ժամը միգուցե, սա ինչ որ ապիրիտիվ է, որովհետեւ մարդիկ հաճույքով հետագայում ուրեմն այցելեն այդ թանգարանը։ Շատ շնորհակալություն արև, կհետևենք ձեր խորհուրդներին, մասնակցեք եվրոպական ժառանգության օրերին արդեն հաջորդ տարի սեպտեմբերին։ Շնորհակալություն, որ եկաք, դուք դիտում էիք ժամը լրատվականը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն և ամենայն բարիք։